Միշտ էլ կարելի է պատճառ վերել ինչ-որ մի բանի, որ այ մենք չենք կարողանում պահել այս շենքը։ Կա բազմաթիվ միջոցներ դա պահելու համար, և մեր կողմից, մեր նախագծողների կողմից ներկայացվել առաջարկ, նույնիսկ ներկայացվել է, որ նրա ֆունկցիան կարելի է փոխել։ Կարելի է փոխել։ Նախկինում, օրինակի համար, մեր նախկին վարչապետը առաջարկում էր ընդեղ ունենալ, ասենք, փոքր Հայաստանի փոքր ամենա հայտնի հուշարձանների մակետները եւ այլն։ Այսինքն, եթե մտածվի, կարելի է դանել, դա հսկայական տարածք է, եւ աշխարհում էլ նման բաներ անում են։ Եթե աշխարհում անում են լքված կարամատույցները գնացքների, ժամանակակից թանգարաններ ստեղծելու եւ այլն, սա յուրահատուկ ձեւ է դա նույնպես անելու։